տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր ավտոմեքենաներում ունեցել են այսպիսի հայելիներ՝ ժամացույցով։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր կինոթատրոններում արտասահմանյան ֆիլմ դիտելուց հետո, երբ ավարտին տեսնում ենք, որ կրկնօրինակողների տիտրերում կա հայկական ազգանուն, սկսում ենք ոգևորվել ու ծափահարել։ Իմաստը էջը։ Երկ, դուք, սե։ Ինչ ասեմ։ Այ մամա։ Լավ իմաստը։